Սուրբ գրքում ասվում է, որ տիրոջ վերջին ընթրիքն սկսվում է ոտնլվայից, աստո որդին լվանում է առաքյալների ոտքերը կատարելով մի գործ, որ ծառաներն էին անում։ Տերն այդ կերպ ցույց է տալիս աշակերտների հանդեպ սերը, խոնարհության օրինակ դառնում նրանց համար և ուսուցանում։ Մերձավորին ծառայելը ստորացում չէ անձի համար։ Խոնարհությունը հրաշալի մի առիթ է մարդկանց ծառայելու համար, մարդկանց սիրելու համար։ Ի վերջո, ոտնլվայի արարողությունը ոչ միայն խոնարհության հրաշալի օրինակ էր, այլ Աստծո և մարդու մինչև ստեղծված սիրո արտահայտություն։ Սրանով Աստված ցույց էր տալիս, թե ինչքան շատ է սիրում մարդուն, այնքան շատ, որ կարողացավ իսկապես կրանալ իր բարձրությունից, որից որ անգամ հրեշտակները քերովբեներն ու սերովբեներն էին վախենում, բայց կրանալ և լվանալ իր աշակերտների ոտքերը։ Սրանով մարդը բաժնեկից է դառնում իսկապես աստվածային զորությանը, սրանով մարդ հաղորդակցում է տիրոջ հետ և հասկանում է, որ այն ու ամենայնի խոնարհությունն է, որ իրեն այս կյանքում պիտի ուղեկցի, եթե ինքը իսկապես ցանկանում է հավիտենական կյանք ունենալ։ Ի հիշատակ Քրիստոսի խոնարհագույն արարքի ավագ հինգշաբթի օրը հայ եկեղեցու գահակալը, ամենայն հայոց կաթողիկոսը, Սուրբ Էջմիածնի մայր տաճարում ոտնլվայի և յուղով ոցման կարգ է կատարում։ Ոտնլվային մասնակցում են հոգևորականներ, աշակերտներ, ուսանողներ, զինվորներ, որոնք շապի քաքած տաճարի խորան են բարձրանում։ Ոտնլվանը եղել է նրանից, որ Հիսուսը ուզեցել է խոնարհություն սովորեցնել իր աշակերտներին և լվացել է իր աշակերտների ոտքերը։ Տպավորված եմ շատ, զգում եմ, որ ավելի մոտ եկած Աստծուն ու շատ ուրախ եմ ամենի համար։ Ավագ հինգշաբթի ոտնլվայի արարողությունից հետո երեկոյան եկեղեցիներում կատարվում է խավարման կարգ, որը Քրիստոսի մատնության և չարչարանքների հիշատակությունն է։ Հերմինե Հակոբյան, Արտաշես Մաթևոսյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։